Թեև նրանք կարողանում են կարդալ Աստվածաշունչը հայերեն, սակայն նրանց մայրենի լեզուն ժեստերի լեզուն է։ Աստվածաշունչը լիովին ընկալելու համար խիստ անհրաժեշտ էր այն թարգմանել ժեստերի լեզվով։ Ասում է Տեր Եսայի քահանա Արթենյանը, որն արդեն 15 տարի աշխատում է լսողության խանգարում ունեցող մարդկանց հետ։ Արարատյան հայրապետական թեմի առաջնորդական փոխանորդ Նավասարդ Սրբազանի օրհնությամբ և Հայաստանի Աստվածաշնչային ընկերության ֆինանսավորմամբ 4 տարի առաջ Տեր Հայրը նախաձեռնեց 5 կտակարանի ժեստերի լեզվով թարգմանության և նկարահանման աշխատանքը։ Լսողության խանգարում ունեցողների համար դա բավական դժվար գործընթաց է եղել, ասում է Տեր Հայրը։ Երբեմն սիրով, երբեմն դժվարությամբ, որովհետև խնդիր կար խուլերի պարագային տեքստեր անգիր անելու, որ կամերայի առաջ իրենք պիտի անգիր ամբողջ այդ տեքստերը առանց շեղվելու, առանց սխալվելու հստակորեն, ասենք նույնիսկ եթե մի բառ, մի տառ սխալ էր գնում, մենք նորից պիտի նկարահանումներ անեինք, սիրով աշխատեցին։ Իրարկի երբևէ չեղավ այդ բանը, որ մենք չենք կարող, ուրեմն դադարեցնենք նկարահանում, սիրով հասան իրենց նպատակին։ 15 մարդ է աշխատել ծրագրում Սուրդո թարգմանչի օգնությամբ։ Սկսել են նկարահանել տեսանյութեր, որտեղ ժեստերի լեզվով պատմում են Աստվածաշնչյան առանձին պատմություններ։ Գրետան հոգևոր գրքեր շատ է սիրում, բայց ստիպված է եղել բավարարվել այն գրականությամբ, որ հնարավոր էր գտնել ժեստերի լեզվով։ Իսկ Աստվածաշունչը ժեստերի լեզվով ուղղակի երազանք էր։ Գրետան ևս մեծ խանդավառությամբ մասնակցել է նկարահանման աշխատանքներին ու այդ ընթացքում ծանոթացել գրեթե 100 Աստվածաշնչյան պատմությունների։ Ասում է, սկզբում դժվար էր տեքստերն անգիրանել ու միայն ձեռքերի ու դիմախաղի միջոցով պատմել տեսախցիկի առաջ։ Աստվածաշնչյան պատմություններից ամենաշատը սիրում եմ կարդալ Հիսուսի հրաշքների մասին։ Մեր լեզվով հրաշքները նկարագրող ժեստերն ավելի շատ են։ Աստվածաշունչը ժեստերի լեզվով ունենալը շատ կարևոր է լսողական խնդիր ունեցողների համար։ Այն ցույց է տալիս կյանքի ճիշտ ուղին, որով անցել է Հիսուս։ Նրանով մենք պետք է դաստիարակվենք ու ապրենք։ Երբ եղավ այս առաջարկը, չգիտեի ինչպես պետք է աշխատեմ։ Մենք շատ խնդիրներ ունեինք, նկարահանման տաղավարը ցուրտ էր, անհարմար էր, ես ամեն անգամ Երևան էի գալիս Արարատից, ուրախ եմ, որ մեր աշխատանքը կծառայի իր նպատակին, կտարածվի խուլերի շրջանում և կամրապնդի Աստծո մասին գիտելիքը։ Արարատյան հայրապետական թեմի առաջնորդարանում հավաքվել էին այն մարդիկ, որոնց ջանքերով ու աշխատասիրությամբ ստեղծվել է տեսասկավառակը։ 5 կտակարանից 237 պատմություն խտացված է 4 տեսասկավառակի մեջ, 500 օրինակով։ Առաջիկայում լույս կտեսնի ևս 3000 օրինակ, այնքան, որ կբավարարի Հայաստանում եղած պահանջարկը։ Նախաձեռնության հեղինակները գոհ են, առաջիկայում թիմը պատրաստվում է Աստվածաշնչի նոր կտակարանը ժեստերի լեզվով թարգմանելու և թողարկելու աշխատանքին, կնկարահանվի ևս 128 հոլովակ։ Այս տարի սեպտեմբերին կբաժանենք նաև նոր կտակարանը, արդեն աշխատանքները մեծամասամբ կատարվել են, 237 պատմություն կա, մնացյալը նոր կտակարանի պատմություններն են, կլինի 365 պատմություն, ամեն օրվա դարվա գդրվածքով ամեն օրը մի պատմություն։ Մարի Խաչատրյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական, Կյանք։